Ինչու են եղբայրները գրնակով սպանել իրենց մորը, ինչպես են հաջողել 5 ամիս թաքցնել նրա մարմինը եւ ինչպես է բացահայտվել հրեշավոր մայրասպանությունը։ Հայաստանը ցնծած ողբերգության մանրամասները Մելիք գյուղից։ Ասելա որ մամային թաղել եմ ծան մեջ։ Գագիկ Ծառուկյանի գործով առերեսման 3-րդ օրը կրկի մարդաշատ է քննչականի բակը։ ԲՀԿ ղեկավարի աջակիցներն այս գործընթացում ոչ միայն քաղաքական, այլև տնտեսական լուրջ վտանգներ են տեսնում։ Դատարանը փոխել է ուժեղ Հայաստանից պատգամավոր դարձած կալանավորված Դավիթ Ղազնյանի նկատմամբ խափանման միջոցը կիրառելով տնային կալանք 3 ամիս ժամկետով։ Տեսանք դատարանում հերթական ֆարսը, որը իրավական երկրի հետ որևէ առնչություն չուներ։ Քրեական աղմկոտ գործեր, կալանավորումներ, անվերջ դատավարություններ, ինչու են սաստկացրել ճնշումները ընդդիմության նկատմամբ եւ ինչ կապ ունի դա հայ-ադրբեջանական գործընթացի հետ։ Եվ Ադրբեջանում թրիփ նախագծի իրականացման համար նախատեսված Հայաստանի տարածքը համարում են ադրբեջանական ու շարունակում սպառնալիքների լեզվով խոսել Հայաստանի հետ։ Թեման կքննարկենք Հայլուրի տարածաշրջանային վերլուծաբանի հետ։ Բարի երեկո սիրելի հայրենակիցներ, դուք դիտում եք Հայլուրը։ Նախ նոր մանրամասներ Մելիք գյուղում տեղի ունեցած հրեշավոր սպանության մասին։ Արագածոտնի մարզի այդ գյուղում մոտ 5 ամիս առաջ տեղի ունեցած մայրասպանության մասին միայն հիմա է հայտնի դարձել, քանի որ գրտնակի հարվածներով իրենց մորը սպանած 20 եւ 25 տարեկան եղբայրներին հաջողվել է թաքցնել 56-ամյա կնոջ մարմինը։ Մելիք գյուղից Լանա Համբարձումյանի եւ Աշոտ Մնոյանի ռեպորտաժը։ Ամբողջ գյուղով շոկի մեջ ենք։ Գրտնակի 17 հարվածով է որդին սպանել մորը։ Ռուզանի 20-ամյա տղան Էդիկը իրավապահներին պատմել է, որ այնքան է խփել, մինչև արյուն է եկել մոր բերանից, լսել են գյուղացիները։ Նախ մարդ սպանելն է դժվար բան, իսկ մոր սպանել էդի, չգիտեմ, էդի հազարապատիկ հանցագործությունը։ Մարտի 3-ին է պատահել ողբերգությունը։ Մելիք գյուղում խոսում են, թե ծխելու համար որդու վրա բարկացել է մայրը ու կրակ խառնիչով խփել։ Տղան էլ ձեռքի տակ ընկած գրտնակով դաժանաբար ծեծել, մահվան է հասցրել 56-ամյա կնոջը։ Մերը ասելա դու ոնց որ ծխել ես այսօր։ Ծխախոդի հոդ եմ առնում, ինչ որ կարող է անգաջա քաշե որպես ծնող թե ջայել ես խես ծխում բան, ասում դրա վրով ինքը ասում անձի խփեց, ես էլ գրդնագով խփեցի, գրդնագը գիտեք չէ ինչ են հաց են թխում գրդնագը։ Ասում ես էլ գրդնագով սպանել եմ իրան։ Կիսաքանդ շենքի այս մասում է Էդիկը թաքցրել մոր մարմինը։ Սկզբում ձյունով է ծածկել, ձնհալից հետո 5 ամիս շարունակ մի քանի օրը մեկ հող է լցրել դիակի վրա։ Ասելա որ մամային թաղել եմ ծան մեջ պահել է, միջև որ հալվել է, արդեն հողը երևացել է, տեսել եք տեղը որտեղ է, տարել այնտեղ չել փոսել չի փորի համայրա հողով է ծածկել, ոչ թե փորել է, մի ստից է փորել, հողով ծածկել, անձրևների ընթացքում հողը տարել է, ինքը նորից ծածկել է։ Լապատկով ասենք օր մեջ 3 օր մեկ մորը ծածկի, անձրևը հողը տանի, ինքը հետա ծածկի, այսինքն այդ մարդը բնականաբար պագաս է ուրեմ ուղեղից։ 20-ամյա տղային միշտ մոր հետ տեսած գյուղացիներին տարօրինակ է թվացել այն, որ Մելիք գյուղի նեղլիկ ծաղկաշատ փողոցներում Ռուզանին էլ չեն հանդիպում։ Էդիկը համագյուղացիներին խաբել է, թե պապիկն է մահացել, մայրը գնացել է Վանաձոր հուղարկավորությանը մասնակցելու։ Այդ երեխուն էլ ենք, հիշ է էլ կովերն ապահում էր թաղի, նախին ապահում, ասելա, որ մաման գնացել է Կիրովական իրա պաբին էր մահաց, այսինքն այդ Ռուզանի հերն էր մահացել, գնացել է պաբի թաղում ու չկա, անայ չկա։ Ու երբ մարդիկ հասկացել են, որ ինչ-որ բան այն չէ, որդուն հորդորել են մոր անհետանալու մասին հայտնել ոստիկանություն։ Ամբողջ գյուղս շատ ենք խղճացել, որ առանց մեր մնաց խոսքի միշտ ասում էինք, էլի, էդի գնչի չես գնում խոսքի ոստիկանություն, էլի, նուժ էլի քեզ չի հետաքրքրում, ասում էր գնացել եմ, ասում էր մաման զանգել է, ասել է ոչխարները ծախի, կամ ասում էր օրինակ, մի օր էլ սենց բան ասեց մաման ասել է գնամ Կիրովական աշխատեն, որ փող բերեն, դե աշխատանք չունեին, ուրիշների տներով դեն ծանասուն պահելով ապրում են։ Երկու հատ կուրտկայիմ տվե ասենք, պլաշեմ տվե ու ստիպում է որ հակներ ինքը, ստիպում է որ հակներ որ չծառեն, ասում ենք երեխա է, մեղք է, անտեր երեխա է, մերը գնացել է Կիրովական,
Գուրգուրում էինք իրան, չիմանալով ինքը մարտասպան չէ, ինքը մայրասպան է։ Հրեշավոր սպանությունը բացահայտվել է, երբ այս շաբաթ Ռուզանի հորեղբոր տղան Ռուսաստանից հարսանիքի է եկել Երևան։ Քրոջ առեղծվածային անհետացման մասին տեղեկանալով անմիջապես դիմել է իրավապահներին։ Ոստիկանները հուլիսի 22-ին Մելիգյուղում հարցաքննել են Էդիկին ու բացահայտել ամբողջ ճշմարտությունը։ 20-ամյա տղան ինքն է խոստովանել սահմռկեցուցիչ արարքը։ Բայց նաև ասել է, թե մեծ եղբայրը իր հանցակիցն է, միասին են սպանել մորը։ Իրավապահները երկուսին էլ ձերբակալել են։ Մի երկրորդ աղբոր մասին ես 100%-ով կամ 90, չգիտեմ որ տոկոս ասեն, որ ճիշտ լինի, չգիտեմ ինչ են բերել, կարող ինքը դե կարա ասի։ Ինքը այն մագարտակի մարդը, որ կարա ուրիշ մարդու անուն էլ տա։ Մելիքգյուղում չեն հավատում, թե Ռուզանի ավագ որդին 25-ամյա Էրիկը կարող էր ձեռք բարձրացնել մոր վրա։ Ասում են Երևանում է աշխատում, 2 տարուց ավելի է գյուղ չի եկել, անգամ հոր թաղմանը չի մասնակցել։ Փոքր-մոքր, խելոք, աշխատասեր կին, այսպես են Ռուզանին հիշում գյուղում, օրվա հացը անասուն պահելով էր վաստակում։ Սովորական խելոք համեստ կին, գալիս էր առևտուրեր անում գնում էր, նադվատ չեմ տեսել։ Ռուզանի խելքն իրենը չէր որդիների համար, պատմում են Մելիքգյուղում։ Հիմա դատարկ է Ռուզանի տունը։ Բաքում մի նկար, ամենաաշխատասեր Էդիկ գրությամբ ու ճոճանակ, որի վրա մի ժամանակ խաղացել են Էրիկն ու Էդիկը։ Լանա Համբարձումյան, Աշոտ Մնոյան, Էլեն Յահինյան, Հայլուր։ Դիլիջանում ոստիկանները ձերբակալել են Երևանի Մուրացանի փողոցում անցած շաբաթավերջին հնչած մահացու կրակոցների գործով 2 հետախուզվողի։ Արմլուրի տեղեկություններով կալանավորվել է ոստիկանության ներքին անվտանգության վարչության նախկին պետ Արմեն Հակոբյանի եղբայրը Գուրգեն Հակոբյանը։ Ըստ նույն աղբյուրի մայրաքաղաքը ցնցած ավելի քան 30 կրակոցները հաջորդել են մի խումբ մարդկանց միջև լարվածությանը, որն առաջացել է խաղատնային բիզնեսի հետ կապված անհամաձայնությունների պատճառով։ Արմլուրի տվյալով հարցաքննվել է 3 տասնյակ մարդ։ Նրանց մեջ կին կա։ Այս պահին կալանավորված է նաև պարագլուխ Արմեն Օհանյանը, գրում է կայքը։ Հիշեցնեմ, հուլիսի 18-ին Մուրացան փողոցում սպանվել էր 20-ամյա Վահե Մկրչյանը, վիրավորվել 15 տարեկան մի պատանի։ Դեպքի վայրում սակրավորները հայտնաբերել էին նաև նռնակ, որը բարեբախտաբար չէր պայթել։ Իշխանությանը սատարող բլոգեր Արամ Ավետիսյանի սպառնալիքներից հետո բերման ենթարկված ձմերուկ վաճառող տղամարդը ազատ է արձակվել։ Ըստ քննչական կոմիտեի նրան որևէ մեղադրանք չի առաջադրվել։ Ավելի վաղ համացանցում տարածված տեսանյութի համաձայն բլոգերը սպառնացել էր խուլիգանության հոդվածով պատասխանատվության կանչել տղամարդուն, որը իշխանություններին քննադատել էր Արցախը հանձնելու համար։ Քննչական կոմիտեն հաստատել է, որ խուլիգանության հոդվածով քրեական բարույթ նախաձեռնվել է, բայց ձերբակալված չկա։ Իդեպ տեսանյութում երևում է, որ հենց բլոգերն է մոտեցել ձմերուկ վաճառող քաղաքացուն ու սադրել։ Գագիկ Ծառուկյանն այսօր 3-րդ անգամ է առերեսման գնացել։ Առավոտյանն ԲՀԿ ղեկավարին քննչական կոմիտեի տնտեսական հանցագործությունների եւ մաքսանենգությունների քննության գլխավոր վարչություն տարել, նրա դեմ բացված գործով տուժող ճանաչված իրանցի գործարարի հետ 3-րդ առերեսման համար։ Ինչպես գիտեք, առաջին առերեսումը 10 ժամ էր տևել, երկրորդը ընդհատվել էր Ծառուկյանի փաստաբանների քննչական խմբին ներկայացրած բացարկի միջնորդության պատճառով։ ԲՀԿ ղեկավարի աջակիցները այս գործընթացում ոչ միայն քաղաքական, այլև տնտեսական լուրջ վտանգներ են տեսնում։ Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդ Գագիկ Ծառուկյանի համար ազատություն ու արդարություն են պահանջում քննչականի մոտ հավաքված մարդիկ։ Գագիկ Ծառուկյանին ոստիկանական շարքերի միջով արագ ներս են տանում։ Երրորդ անգամ է Բարգավաճ Հայաստանի ղեկավարը մտնում այս շենք Իրանի քաղաքացիների հետ առերեսման։ Այդ միջնորդությունը նրա փաստաբաններն են ներկայացրել իրենց խոսքով քրեական գործի անհիմն ու շինծու լինելը ցույց տալու համար։ Այն որ ամեն օր պարզվում է, որ այս գործը ըստ էության մեքենայություն է, մախինացիա է, սուտ, շինծու գործը եւ ունի միայն քաղաքական դրդապատճառ, կարծում եմ արդեն իշխանություններն էլ տենց չեն էլ թաքցնում դա։ Գագիկ Ծառուկյանը մեղադրվում է առանձնապես խոշոր չափերի խարդախություն կազմակերպելու ու փողերի լվացման համար։ Իբրև թե հայ-իրանական առևտրային կենտրոն ստեղծելու գործարքի ընթացքում 22 միլիոն դոլարի վնաս է հասցրել իրանցիներին, հափշտակելով տեխնիկա, տրանսպորտային միջոցներ, ապրանքներ։
Ծառուկյանի փաստաբաններն ու թիմակիցները պնդում են, այս գործով ԲՀԿ առաջնորդը առավելագույնը տուժող կարող է լինել, ոչ թե մեղադրյալ։ Նրանց խոսքով իրականում Ծառուկյանից են փող շորթել։ Հետևաբար այն, ինչ կատարվում է այսօր, քաղաքական հետապնդումից բացի այլ անուն չունի, վստահեցնում է Արման Աբովյանը։ Չանային համերաշխության համար են այս ամենը անում, որ կոչեր անում հերիքա իրար ատենք, հերիքա իրար խժռենք։ Թե նրա համար, որ հայտարարում էր, ասում էր ժողովուրդ ջան, իրավիճակը փոխվել, այսօր երկիրը կանգնած է լրջագույն վտանգների առջև, դրա համար են այս ֆարսը։ Իրավական ֆարս է տեղի ունենում նաև այս պատերի ներսում հարցաքննությունների ժամանակ, պնդում են փաստաբանները։ Ըստ նրանց կողմնակալ վերաբերմունք է դրսևորում քննչական խումբը, փորձելով ամեն կերպ կոծկել Իրանի քաղաքացիների մեղավորությունը։ Փաստաբան Երեմ Սարգսյանին վարույթից հեռացնելն էլ Իրանի քաղաքացիների օգտին է, համոզված է Էլինար Վարդանյանը։ Աբսուրդ եմ համարում Երեմ Սարգսյանին հարցաքննության հրավիրելը, որովհետև վերջինս օժտված է փաստաբանական գաղտնիք պահելու պարտականությամբ եւ այս պարագայում ես չեմ պատկերացնում, թե այդ ինչպես են հարցաքննությունը իրականացնելու։ Փաստաբան Երեմ Սարգսյանին անցած հարցաքննության օրը չորեքշաբթի էին հեռացրել վարույթից, ի գիտություն ընդունելով Իրանի քաղաքացիների պատճառաբանությունը, թե Երեմ Սարգսյանը ներկա է եղել հայ-իրանական գործարքի շուրջ քննարկումներին։ Որպես ամենակարևորը Գագիկ Ծառուկյանի փաստաբան։ Ռեպրեսիաները պոտենցիալ ունեն աշխարհի բոլոր երկրներում, դա անսպառ օգտագործման գործիք չի։ Մի օր մաշում է այդ ռեպրեսիվ մեքենան եւ մարդ կալանավորելու ձերբակալելը այլևս իմաստազուր կա դառնում։ Քաղաքական ռեպրեսիաների պատճառով տուժում է նաև Հայաստանի տնտեսությունը։ Մեր երկրում հայտնի գործարարի նկատմամբ իրականացվողը կարող է վախեցնել արտասահմանցի ներդրողներին, նկատում են քաղաքական գործիչները։ Օտարերկրյա ներդրող է, ուզում է Հայաստան ներդրում անի։ Այդ ո՞նց է ներդրում անել։ Այդ տեսնում եմ որ հեծը խլում են, արա ցեմենտը խլում են, չգիտեմ, գինու գործանը խլում են, այս մեկը խլում են, կուլակա թափեն անում էս բոլշևիզմ, հա։ Հայաստանում շատ ընդգծված ձևով տեղի ունենում նաև սեփականության վերաբաշխում։ Սա իդեպ տեղի ունենում նաև միջազգային հանրության լռության պայմաններում, ու սա մի գործընթաց է, որոնք որպես կանոն մշտապես տարբեր միջազգային կազմակերպություններ, կառույցներ, նաև տարբեր դերակատարներ, որոնք իրենց ներկայացնում են որպես ժողովրդավարության ջատագովներ, մշտապես հանդես են եկել այդ դիրքերից։ Լիլիթ Սարգսյան, Հենիկ Համազասպյան, Արմեն Ապրեսյան, Հայլուր։ Մայր Հայաստան կուսակցության ղեկավար Անդրանիկ Թևանյանը կալանավայրից ուղարկած նամակում հերքել է օտարերկրահատուկ ծառայությունների կողմից հավաքագրված լինելու եւ գաղտնի տեղեկություններ փոխանցելու դիմաց $622,000 ստանալու մեղադրանքները։ Թևանյանի խոսքով նույնիսկ մեղադրող կողմն է ընդունում, որ մեղադրանքների համար բավարար ապացույցներ դեռ չկան եւ դրանք դեռ փորձում են ձեռք բերել։ Այսինքն իրենք էլ են փաստացի ընդունում, որ գործը հում է, ապացույցները ենթադրությունների վրա հիմնված, բայց ինձ եւ Արեգնաս Մանուկյանին կալանավորել են իբր քննությանը չխոչընդոտելու կամ քննությունից չխուսափելու համար, գրել է նա։ Ընդդիմադիր քաղաքական գործիչը կալանավորվել էր մայիսի 23-ին, իսկ 2 օր առաջ դատարանը եւս 2 ամսով երկարաձգել է նրա կալանքը։ Նամակում Թևանյանը նաեւ պնդել է, որ դատավոր Գարիկ Աբելյանը երկրորդ անգամ պատվեր է կատարել։ Ադրբեջանական օրակարգ իրականացնող իշխանություն։ Ուժեղ Հայաստանից պատգամավոր դարձած կալանավորված Դավիթ Ղազինյանի նկատմամբ կիրառվել է տնային կալանք խափման միջոց 3 ամիս ժամկետով։ Փաստաբան Արամ Վարդևանյանը 40 միլիոն դրամ գրավ էր առաջարկել Ղազինյանին ազատ արձակելու համար, հղում անելով Սահմանադրական դատարանի 2021 թվականի որոշմանը, որի համաձայն անձը պատգամավորի կարգավիճակ ձեռք բերելու պահից չի կարող պահվել անազատության մեջ։ Մեղադրող կողմը կարծում է Ղազինյանի խափման միջոցը պետք է փոխվի օգոստոսի 2-ից, քանի որ դատախազության ներկայացուցչի կարծիքով նա այդ օրն է ստանձնում լիազորությունները ու այս պահին չունի պատգամավորի կարգավիճակ։ Դատախազը ավելի վաղ պահանջել էր խափման միջոցը փոխել 1 միլիարդ դրամ գրավով վարչական հսկողության ու բացակայելու արգելքով։ Հիշեցնեմ, ՀԵՑ-ի նախկին տնօրենը չի ընդունում ընտրակաշառք տալու նախապատրաստության համար մեղադրանքը։ Քրեական աղմկոտ գործեր, կալանավորումներ, անվերջ դատավարություններ, ինչու են սաստկացրել ճնշումները ընդդիմության նկատմամբ, դատարանի որոշումները իրավագետները սահմանադրության ոտնահարում են համարում, ընդդիմադիր գործիչները քաղաքական հետապնդում, քաղաքական դաշտից իրենց մեկուսացնելու փորձ, սպասվող հայ-ադրբեջանական հերթական վտանգավոր պայմանավորվածությունների ֆոնին։ Կարինե Մանգասարյանի ռեպորտաժը։ Տեսանք դատարանում հերթական ֆարսը, որը իրավական երկրի հետ որևէ առնչություն չուներ։
Դատական ֆարս են անվանում ընդդիմադիրները դատավոր Կարեն Ֆարխոյանի որոշումը տնային կալանքում պահել պատգամավոր վերընտրված Արթուր Սարգսյանին։ Այս որոշումները իմ համար անակնկալ չէր։ Դատավորը պատգամավորի խափանման միջոց տնային կալանքը 5 շաբթի նույններ թողել մերժելով փաստաբանի միջնորդությունը նրան անհապաղ ազատ արձակել որպես պատգամավորի կարգավիճակ ձեռք բերած անձ։ Մերը պայքարելն է, թասիվն ու պատիվն է։ Եթե 1 տարի առաջ պատգամավոր Սարգսյանին կալանավորել էին խորհրդարանի համաձայնությամբ, ապա հիմա նրան տնային կալանքում են պահում պատգամավորական անձեռնմխելիությունը չհաղթահարած։ Սա սահմանադրության ոտնահարում են համարում իրավագետները։ Պարզապես կարելի է մի փոքր կարևորել իրավունքի գերակայությունը։ Հուլիսի 30-ին արդեն կա նշանակված դատական նիստ, որի ժամանակ քննվելու է պատգամավոր Արթուր Սարգսյանի կալանքը երկարաձգել չերկարաձգելու հարցը։ Բայց դատավորը 5 շաբթի արդեն ակամա խոստովանել էր, որ արդեն որոշված է, ազատ չի արձակվելու պատգամավորը։ Հուլիսի 30-ի դատական նիստը դեռ չեղած, դատավորն ասել էր, որ դրանից 2 օր հետո, օգոստոսի 2-ին, նորընտիր ազգային ժողովի առաջին նիստին պատգամավորը կարող է մասնակցել պրոբացիայի ծառայության ներկայացուցիչների ուղեկցությամբ։ Մասնակցելու եք պրոբացիայի ուղեկցությամբ լինի ոչ։ Եթե մասնակցելու ենք, հեսա 6 ամիսան նույն պատգամավորն է, բա պրոբացիան ինչի՞ չէր տանում նիստերի մասնակցել։ Ինչ փոխվեց, սկզբունքը փոխվեց դատավորի։ Դա ընդամենը խեղկատակություն է։ Արթուր Սարգսյանը պնդում է, խորհրդարան կգնա միայն այն ժամանակ, երբ դատարանի որոշմամբ կվերացվի իր ապօրինի կալանքը։ Եթե օրենքով վերացնենք կմասնակցենք, եթե չէ ոչ մասնակցենք։ Նստել ենք, կնստենք, պայքարել ենք, մինչև չարիքներին հեռացնենք։ Ընդդիմադիր պատգամավորի բնութագրմամբ Հայաստանի չարիքի իշխանությունը լուրջ համախոհներ ունի հարևան երկրում, որտեղ ձեռքերը շփելով հետևում են ընդդիմադիրների նկատմամբ օրեցօր սաստկացող բռնաճնշումներին։ Դատախազությունն ընկել է Սամվել Կարապետյանի Զարմիկի հետևից։ Նման վերնագրերով հրապարակումներով ողողված են ադրբեջանական լրատվամիջոցները։ Ադրբեջանցի քարոզիչները իրենք համոզում են, թե հանրային պահանջ կա Հայաստանում մեկուսացնել ընդդիմադիր գործիչներին։ Այն ինչը որ ադրբեջանցիներին, ադրբեջանական իշխանություններին իրենց սրտին հագուրտ է տալիս, իրենց այսպես քիմքին հաճելի է լինում, այս իշխանությունները գնում են այս ճանապարհով եւ իրենք այդ ազգային գործիչներին ցանկանում են տեսնել կալանքի տակ, անազատության մեջ։ Ըստ Դանիելյանի, Փաշինյանն ու Ալիևը պայմանավորվածություն ունեն պայքարել Հայաստանի իրենց համոզմամբ ռևանշիստական ուժերի դեմ։ Նրանց համար ռևանշիստներ են ազգային ու պետական իրավունքները պաշտպանող Հայաստանի բոլոր քաղաքացիները, կարծում է Հայաստան դաշինքի անդամը։ Իրենց ծրագրերը իրականացվում են Հայաստանում եւ դա իրենց համար շատ կարեւոր է։ Եվ սա ոչ միայն մտահոգիչ է, սա շատ կստամնելի մի process է, որ կրկնում եմ դատապարտելի է մի կողմից էլ շատ ու շատ հարցեր առաջացնում, թե արդյոք այս ամեն ինչի մեջ կա ադրբեջանական մասնակցություն եւ ադրբեջանցիների պահանջ, չէ՞ որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները շատ ժամանակ առաջնորդվում են ադրբեջանական պահանջների բավարարմամբ։ Միգուցե սա էլ է հենց այդ պահանջների ինչ որ մի մասը կամ հենց այս պահանջներն են դրել Հայաստանի Հանրապետության իշխանությունների առջև։ Ընդդիմությունը համոզված է հունիսի 7-ի ընտրություններից հետո Փաշինյանի դիրքերը թուլացած են, նա սահմանադրական մեծամասնություն չունի եւ քաղաքական հետապնդումներով փորձում է կոտրել ընդդիմության ողնաշարը, որպեսզի կարողանա առանց լուրջ դիմադրության կատարել Բաքվի հրահանգները։ Այն է մայր օրենքի փոփոխություն, անկլավների հանձնում, նաև արևմտյան Ադրբեջանի ծրագրի իրագործում։ Այս իշխանությունների միակ խաղաթուղթը հանձնվողականությունն է, տալ, զիջել, պահել աթոռը, տալ, զիջել, պահել աթոռը, եւ այս կոնտեքստում ընդդիմությանը լրացնելը, գործեր կարելը, պատվերներ տալը, իրավական համակարգին պատվերներ տալը եւ կառավարելի հասարակություն ձևավորելը, ել ավելի կառավարելի հասարակություն, որին կվաճառվի այսպես կոչվող խաղաղությունը, որը ինքնասպանական է։ Պատգամավորը վստահեցնում է, հայկական պետականության պահպանման համար պայքարը ընդդիմությունը միասնական ճակատով է շարունակելու, ասում է, դեռ խաղաքարտեր չի կարող բացել։ Կարնե Մանգասարյան, Լիլիթ Սարգսյան, Հենրիկ Համազասպյան եւ Հարություն Մաթեւոսյան, Հայլուր։
Հայաստանի ներքաղաքական զարգացումներին շարունակում են ուշադիր հետևել Ադրբեջանում։ Ուժեղ Հայաստան դաշինքի առաջին համար ազգային ժողովի падգամավոր Նարեկ Կարապետյանի նկատմամբ հարուցված քրեական հետապնդմանն արձագանքելով ադրբեջանական իշխանամետ լրատվամիջոցները դա ներկայացնում են որպես Հայաստանում ներքաղաքական լարվածության խորացման հերթական դրսևորում։ Ավելին պնդում են, թե երկրում ձևավորվել է ներքին պահանջ սահմանադրական փոփոխություններ իրականացնելու եւ Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիրը հնարավորինս արագ ստորագրելու ուղղությամբ։ Մի կողմից խաղաղության մասին հայտարարություններ են հնչում, մյուս կողմից Բաքվից շարունակվում են սպառնալիքները մերձիշխանական խոսափողներով։ Այս անգամ Ադրբեջանի նախկին արտգործնախարար Թովֆիկ Զուլֆուգարովը ծավալուն հարցազրույցում փորձել է հիմնավորել, թե թրիփը Ադրբեջանի սեփականությունն է, չբացառելով նաև հնարավոր ռազմական քայլերը, եթե իր խոսքով Բաքվի պահանջները չկատարվեն։ Թեման կքննարկենք Հայլուրի տարածաշրջանային վերլուծաբան ադրբեջանագետ Արման Բադալյանի հետ։ Բարի երեկո, Արման։ Բարի երեկո, Ծովինար։ Նախ ինչու է Ադրբեջանը այսքան կոշտ արձագանքում Trip Plus նախագծին, ինչ է այն փոխում տարածաշրջանում, որ Բաքուն այն ընկալում է որպես սպառնալիք սեփական օրակարգին։ Զուլֆուգարովի եւ ադրբեջանական քարոզչամեքենայի այս ագրեսիվ արձագանքը պատահական չէ, Ծովինար։ Նախ ասեմ, որ հիմնադրամը Trip Plus է կոչվել ի պատիվ Trip երթուղու։ Այն լիազորված է տրամադրել վարկեր, կատարել կապիտալ ներդրումներ եւ հատկացնել դրամաշնորհեր Հարավային Կովկասի եւ Կենտրոնական Ասիայի երկրներում մասնավոր հատվածի զարգացման համար, այդ թվում Հայաստանում, Ադրբեջանում, Վրաստանում, Ղազախստանում, Ղրղստանում, Տաջիկստանում, Թուրքմենստանում եւ Ուզբեկստանում։ Ադրբեջանական կողմի հաշվարկը հետևյալն էր. նրանք ակնկալում էին, որ Հայաստանի տարածքով անցնող կոմունիկացիաները կամ կգտնվեն իրենց ուղակի վերահսկողության տակ, կամ հենց Բաքուն կունենա որոշիչ ձայն ու ստորագրություն։ Երբ Trip Plus նախագիծը սկսեց ձևավորվել որպես հստակ ամերիկա-հայկական համատեղ նախաձեռնություն, Բաքուն հասկացավ, որ դուրս է մնում Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ վերահսկողություն կամ ճնշում բանեցնելու հնարավորությունից։ Հենց սրան էլ արձագանքել է Զուլֆուգարովը, մեջբերեմ, եթե Հայաստանը փորձի Միացյալ Նահանգների կամ երրորդ երկրների հովանու ներքո ձևավորել տրանսպորտային երթուղիներ, որոնք անտեսում են Ադրբեջանի անվտանգության եւ անարգել անցման շահերը, ապա Բաքուն իրավունք է վերապահում կիրառելու բոլոր անհրաժեշտ միջոցները, այդ թվում ռազմաքաղաքական գործիքակազմը։ Բաքուն հասկանում է, որ Trip Plus-ը կարող է էականորեն ամրապնդել Միացյալ Նահանգների ներկայությունը Հայաստանում եւ վերջնականապես փակել միջանցքային պահանջների թեման։ Ուստի չկարողանալով հասնել իր ուզածին դիվանագիտական ճանապարհով, ադրբեջանական կողմը փորձում է տեղեկատվական շանտաժի ու ռազմական սպառնալիքների միջոցով կանխել այս ծրագրի կայացումը։ Արման, պաշտոնական Երևանը դեռ չի արձագանքել այս սպառնալիքներին, իսկ Վաշինգտոնը նույնպես լուռ է։ Այո, Ծովինար, թեպետ նախկին արտգործնախարար Զուլֆուգարովը Բաքվի պաշտոնական քարոզչամեքենայի առանցքային կերպարներից մեկն է, բայց Սպիտակ տունը կարծես դեռ չի կարևորել նրա այս հայտարարությունները։ Կարծում եմ, որ Վաշինգտոնի գիտություն է ընդունել նրա խոսքերը, բայց սպասում է ավելի բարձր մակարդակից նմանատիպ հայտարարության, որպեսզի տա համապատասխան արձագանք։ Զուլֆուգարովի հարցազրույցում մեկ այլ վտանգավոր թեզ էլ կա, Արման։ Նա պնդում է, որ Trip Plus նախագծով անցնող մեղրի երկաթգիծը ոչ թե Հայաստանի Հանրապետության, այլ Ադրբեջանի Հանրապետության սեփականությունն է, հղում անելով խորհրդային տարիների գույքային ինչ-որ բաշխման։ Այո, Ծովինար, սա Բաքվի հերթական հավակնոյթ հայտարարությունն է Հայաստանի տարածքի նկատմամբ։ Հասկանալով, որ ուժային ճանապարհով արտատարածքային միջանցք փոկելն այլևս անհնար է դառնում Միացյալ Նահանգների եւ միջազգային հանրության դիրքորոշման պատճառով, Բաքուն փորձում է մեջտեղ բերել ինչ-որ գույքային սեփականատիրական կեղծ իրավական թեզեր։ Զուլֆուգարովը ասում է, որ չպետք է մոռանալ, երկաթգիծը հանդիսանում է Ադրբեջանի սեփականությունը, ոչ թե Խորհրդային Միության, այլ հենց Ադրբեջանի Հանրապետության։ Նրա խոսքով Trip նախագծում այս հանգամանքը պետք է արտացոլվի, քանի որ այդ երկաթգծի երկայնքով, որքան իրեն է հայտնի, ոչ մի հայկական բնակավայր չի մնացել։ Նման հայտարարությունները ըստ էության նպատակ ունեն կասկածի տակ դնել Հայաստանի ինքնիշխանությունը Սյունիքի այդ հատվածի նկատմամբ։
Արման ադրբեջանական մեդիան սկսել է տարբեր թեզեր շրջանառել, նաև թրիփ նախագծի իրականացման նպատակով ստեղծված հիմնադրամի ղեկավար նշանակված Կոնստանտին Սոկոլովի նշանակման շուրջ, հիմնականում պնդելով, թե նա Վաշինգտոնի եւ Մոսկվայի միջև համաձայնեցված ֆիգուր է Եվրոպական միությանը տարածաշրջանից դուրս մղելու համար։ Ինչ նպատակ է Բաքուն հետապնդում այս հայտարարություններով, իսկապես դեմ է Սոկոլովի նշանակմանը, թե հերթական փորձն է ազդելու տարածաշրջանային գործընթացների ընկալման վրա։ Այս թեզերը շրջանառելով Ծովինար, Բաքուն հետապնդում է երկու հստակ նպատակ։ Առաջինը՝ փորձել վատթարացնել Հայաստան-Եվրոպական միություն հարաբերությունները եւ երկրորդը՝ զրկել Հայաստանին որևէ իրավական հենարանից։ Սոկոլովի վերաբերյալ թեզը, թե իբր Սպիտակ տունն ու Կրեմլը գաղտնի գործարքի են գնացել ԵՄ-ի դեմ, նպատակ ունի եվրոպացի գործընկերներին ցույց տալ, թե իբր Հայաստանը շարունակում է գաղտնի համագործակցել Ռուսաստանի հետ։ Սրանով Բաքուն ուզում է նվազեցնել Արևմուտքի վերահսկողությունը Երևանի նկատմամբ։ Շնորհակալություն Արման, սիրելի հայրենակիցներ, տարածաշրջանային վերջին զարգացումները քննարկեցինք Հայլուրի տարածաշրջանային վերլուծաբան ադրբեջանագետ Արման Բադալյանի հետ։ Իսկ թողարկման երկրորդ մասում կարող եք դիտել։ Իրանի դեմ հարձակումների 13-րդ ալիքի ֆոնին Վաշինգտոնը քննարկում է ռազմական գործողությունների ընդլայնման հնարավորությունը, Թեհրանը պատասխանել է թիրախավորելով տարածաշրջանում ամերիկյան բազաները։ Ուկրաինական հարվածների թիրախում կրկին Վայլդբերիզի պահեստներն են եղել, հրդեհվել է ռուսական խոշորագույն օնլայն առևտրային ընկերության Լենինգրադի մարզի համալիրը, զոհեր ու վիրավորներ կան։ Ռուսական շուկան փակվում է նաև հայկական կաթնամթերքի համար, ըստ ռուսների կաթնամթերքի արտադրության համար օգտագործվել է վարակված կենդանիների կաթ։ Գյուղմթերքների վերամշակման արդյունաբերության վրա է զգացում, բայց կարծում եմ դա նաև իր էֆեկտը կունենա մյուս բնակավարների մեր հայրենակիցների համար։ Հայկական ձուկը մնացել է ավազաններում, ձկնաբույսները մեծ պարտքերի տակ, ռուսական փակ շուկայի տեսանելի հետևանքները։ Սուբսիդիաներ տրամադրեն, ինչ-որ բան անեն, որ ձկնանի ինքնարժեքը մեր վրա ցածր նստի։ Մերձավոր արևելքում կրակի ուղակը մոտենում է վտանգավոր սահմանագծին, ամերիկյան զինուժը նոր թափով է հարվածել Իրանի քաղաքներին ու Ղեժմ կղզուն։ Իրանը պատասխանել է թիրախավորելով տարածաշրջանում ամերիկյան ռազմական օբյեկտները։ Թեհրանը մերձավոր արևելքի երկրների բնակիչներին խորհուրդ է տվել անհապաղ առնվազն 500 մետր հեռանալ ամերիկացի զինծառայողների տեղակայման վայրերից եւ ԱՄՆ ռազմական օբյեկտներից։ Վաշինգտոնում քննարկում են Իրանի դեմ գործողությունների նոր, ավելի լայնածավալ փուլ սկսելու հնարավորությունը։ Թրամփի կարծիքով դեռ բավական չեն ցավեցրել Իրանին։ Պայթյուններ են որոտացել Իրանի մի շարք քաղաքներում եւ Ղեժմ կղզում։ Վաշինգտոնը հայտնել է, որ տեղի ունեցածը Իրանին ուղղված ամերիկյան հարվածների 13-րդ ալիքն էր։ Իրանական լրատվամիջոցները հաղորդում են, որ Միացյալ Նահանգների նոր հարվածների հետևանքով զոհեր ու վիրավորներ կան խաղաղ բնակչության շրջանում։ Թեհրանի պատասխանը չի ուշացել, առնվազն 7 պայթյուն է եղել Իրաքի Էրբիլ քաղաքում, ամերիկյան ռազմաբազայի մոտ։ Իրանի հրթիռային եւ դրոնային հարձակումների մասին են հայտնում Հորդանանը, Բահրեյնը, Քուվեյթը։ Պարսից ծոցի համագործակցության խորհուրդը եւ Հորդանանը դատապարտել են իրանական զինված ուժերի հարձակումները, դրանք անվանելով ագրեսիա, որը խախտում է ՄԱԿ-ի կանոնադրությունն ու միջազգային իրավունքը։ Տարածաշրջանում աճող լարվածության պայմաններում Միացյալ Նահանգների նախագահը հայտարարել է, որ քննարկում է Իրանի դեմ լայնածավալ հարձակում սկսելու տարբերակները ու շուտով վերջնական որոշում կընդունի։ Թրամփը նաև Եմենի հութիներին է սպառնացել։ Իրանի աջակցությունը վայելող հութիական խմբավորումները նախորդին հարձակվել էին Սաուդյան Արաբիայի նավթային նավերի վրա, լուրջ վնասներ պատճառելով։ Իրավիճակը պակաս թեժ չէ Միացյալ Նահանգների կոնգրեսում։ Ներկայացուցիչների պալատը հավանություն է տվել օրինագծին, որով Թրամփը պարտավորվում է դադարեցնել ռազմական գործողություններն Իրանի դեմ։ Քաղաքագետների գնահատմամբ սակայն օրինագիծը իրավական ու քաղաքական ուժ չունի։ Նրանք հիշեցնում են, որ Վաշինգտոնում վերջին ամիսներին մի շարք նման օրինագծեր են ընդունվել, բայց դրանք չեն ստիպել Սպիտակ տան ղեկավարին դադարեցնել պատերազմը Մերձավոր Արևելքում։ Իսկ այնտեղ իրավիճակը մոտենում է կարմիր գծին, ահազանգել է ՄԱԿ գլխավոր քարտուղարը։ Անտոնիո Գուտերեշի խոսքով Իրանի շուրջդրությունը դուրս է գալիս վերահսկողությունից։ Մարիամ Ամերջանյան, Էլեն Յահինյան, Հայլուր։
Պարսից ծոցում լարվածությունը եւ հակամարտության խաղաղ կարգավորման վտանգված հրանկարներն են քննարկել Ռուսաստանի եւ Իրանի արտգործնախարարները։ Ռուսաստանի արտգործնախարարությունն է մանրամասներ հրապարակել Լավրով Արաքչիի Ղրղստանում կայացած բանակցություններից։ Ռուսական կողմը ընդգծել է տարածաշրջանում կայունությունը, անվտանգությունը եւ անարգել նավարկությունը վերականգնելու համար ռազմական գործողությունները դադարեցնելու վերաբերյալ արագ եւ կայուն համաձայնությունների հասնելու կարեւորությունը։ Մոսկվան սպասում է Վաշինգտոնի նոր առաջարկներին ռուս-ուկրաինական հակամարտությունը կարգավորելու համար, սակայն մինչև համաձայնության հասնելը շարունակելու է ռազմական գործողությունները։ Հայտարարել է Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը, մեկնաբանելով Լավրով-Ռուբիո Մանիլայում տեղի ունեցած 35 րոպեանոց հանդիպումը։ Իսկ ճակատում եւ արդեն խորը թիկունքում օդային ծանր հարվածները չեն դադարում։ Ռուսաստանը հարվածում է Ուկրաինայի էներգետիկ ենթակառուցվածքներին։ Ուկրաինան փորձում է կոտրել ռուսների տնտեսական ողնաշարը, հարվածելով խոշոր առևտրային եւ լոգիստիկ ընկերություններին։ Ուկրաինան վերջին շաբաթվա ընթացքում 5-րդ անգամ հարվածել է ռուսական Վալդբերիսի պահեստներին։ Կիևի ԱԹՍ-ների գիշերային հարձակման հետևանքով հրդեհ է բռնկվել Լենինգրադի մարզի Նովոսարատովկա գյուղի Վալդբերիսի պահեստներում, հայտնել է մարզի ղեկավարը։ Ալեքսանդր Դրոզդենկոն տելեգրամում գրել է, որ 3 մարդ հոսպիտալացվել է։ Ռուսական ԶԼՄ-ները հայտնում են, որ Շուշարիում եւ Ուտկինազավոդում գտնվող Վալդբերիսի լոգիստիկ համալիրների աշխատանքը դադարեցվել է։ Միաժամանակ հաղորդվում է, որ Սիմֆերոպոլի Վալդբերիսի կենտրոնից աշխատակիցները տարհանվել են։ Վալդբերիսի հիմնադիրը հայտնել է ուկրաինական հարվածներից բռնկված կրակիչ իրաններից ապրանքների մի մասը հաջողվել է փրկել։ Ռուսական օնլայն առևտրի հսկայի պահեստներին Կիևը սկսել է հարվածել հուլիսի 18-ից։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկիի խոսքով Ռուսաստանն այդ կենտրոններն օգտագործում է անօդաչուների եւ նավիգացիոն սարքավորումների բաղադրիչներ մատակարարելու համար։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտնում է, որ գիշերը միայն Լենինգրադի մարզում մոտ 60 ուկրաինական անօդաչու թռչող սարք է խոցվել։ Դաշնության ամբողջ տարածքում ռուսական հակաօդային պաշտպանությունը ոչնչացրել է ուկրաինական 571 անօդաչու թռչող սարք։ Ուկրաինական ԱԹՍ-ի բեկորների ընկնելու հետևանքով Կիրովի շրջանի Սինյավինո ավանում փլուզվել է Սևեռնայա թռչնաֆաբրիկայի պահեստը։ Ուկրաինական կողմի տվյալով այնտեղ տուժածներ կան, ռուսական կողմն այդ տեղեկությունը չի հաստատում։ Ռուսական բանակը Կիևի ուղղությամբ 12 հրթիռ է արձակել, այդ թվում բալիստիկ ու ցիրկոն թևավոր հրթիռներ։ Ուկրաինայի մայրաքաղաքում պայթյուններ են եղել։ Գիշերը դաշնությունը հարվածներ է հասցրել Ուկրաինայի Օդեսա, Իզմայիլ եւ Նիկոլաև նավահանգիստներին։ Մոսկվայի պնդմամբ բոլոր թիրախները Կիևի համար ռազմական նշանակության են։ Օդեսայի նավահանգստում խոցվել են ուկրաինական բանակի համար վառելիքի պահեստներ, հայտնում է Մոսկվան։ Օդեսայի մարզի ռազմական վարչակազմի ղեկավարը հայտնում է, որ մարզի վրա ռուսական հարձակման հետևանքով մի կին ու 4-ամյա երեխա են վիրավորվել։ Թշնամին այս գիշեր կրկին լայնածավալ հարձակում է սկսել Օդեսայի մարզի վրա, հրթիռներով եւ անօդաչու թռչող սարքերով, հարվածելով բնակելի թաղամասերին եւ արդյունաբերական ենթակառուցվածքներին։ Ցավոք վիրավորներ կան։ Վնասվել են նաեւ բնակելի տներ եւ մեքենաներ։ Ռուս-ուկրաինական պատերազմի 1612-րդ օրը Դաշնության պաշտպանության նախարարությունը հայտնում է, որ ռուսական զորքը վերահսկողության տակ է վերցրել Դոնեցկի մարզի Բելիցկոյի համայնքը։ Մարիամ Ամերջանյան, Հարություն Մաթևոսյան, Հայլուր։ Ռուսաստանը կսահմանափակի նաև Հայաստանից կաթնամթերքի ներմուծումը։ Ռոսեխոզնadzորը հայտարարել է, որ թույլ չի տվել Ռուսաստանի շուկայում իրացնել հայկական կաթնամթերքը, այն համարելով ոչ անվտանգ։ Ըստ գերատեսչության Ռուսաստան արտահանվող կաթնամթերքի արտադրության համար օգտագործվել է հիվանդ կենդանիներից ստացված կաթ։ Հայաստանի ՍԱԱՏՄ-ն պնդում է, նման խախտումների մասին իրենք ռուսական կողմից տեղեկանք չեն ստացել։ Ծաղիկների, ձկնամթերքի, հանքային ջրի, ալկոհոլային խմիչքի եւ գյուղատնտեսական մի շարք ապրանքների ներմուծումը Ռուսաստան արգելելուց հետո Մոսկվան սահմանափակումներ է մտցնում նաեւ հայկական կաթնամթերքի ներկրման համար։ Ռոսելխոզնadzորն այս որոշումը բացատրում է հայկական որոշ ընկերություններում հայտնաբերված սանիտարական վերահսկողության խախտումներով, որոնք ծառայությունը արձանագրել է հուլիսի 14-ից 21-ը Հայաստանի կաթնամթերքի վերամշակման գործարաններում ստուգումների ընթացքում։ Հայաստանի ՍԱԱՏՄ-ն պնդում է, նման խախտումների մասին իրենք ռուսական կողմից տեղեկանք չեն ստացել։ Մենք սպասում ենք իրենց արդյունքների մասին տեղեկանքին, իրենց պիտի այդ արդյունքները մեզ տան, որ եթե նույնիսկ կան այնպիսի խախտումներ, որոնց պատճառով այս պահին ուրեմն փակված է սահմանը մեր կաթնամթերքի համար, մենք փորձենք մեր տնտեսավարողների հետ դա քննարկել։
Ըստ Ռոսսելխոզնադզորի ձևակերպման որոշման նպատակն է կանխել վտանգավոր վարակների ներմուծումը եւ վտանգավոր կաթնամթերքի իրացումը ռուսական շուկայում։ Ռուսական գյուղատնտեսական տեսչական մարմինը նաև կասկածներ է հայտնել, որ Հայաստանից Ռուսաստան ներմուծվող կաթնամթերքի մեջ ԵԱՏՄ անդամ չհանդիսացող երկրներից ստացված հումք է օգտագործվում։ Հայաստանի ՍԱԱՏՄ-ն այս երկու տեղեկությունն էլ կտրուկ հերքում է։ Արտադրամասերի կողմից հիվանդ կենդանիների կաթի օգտագործման, ինչպես նաև այլ երկրներից ներմուծված հումքի կիրառման հիմնավորումներ ստուգման ընթացքում չեն հայտնաբերվել։ Ըստ ներկայացված փաստաթղթերի արտադրության մեջ օգտագործվող հումքն անցել է լաբորատոր ստուգում եւ եղել է անվտանգ։ Հնարավոր է հայկական մի քանի ձեռնարկություններում որոշ խախտումներ հայտնաբերված լինեն, չեն բացառում տնտեսագետները, բայց կարծում են Մոսկվայի այս որոշումն ավելի շատ քաղաքական է։ Հայ-ռուսական օր-օրի վատացող հարաբերությունների դրամաբանական շարունակությունն է։ Ռուս պատրեբնաձոր, ռուս սելխոզնաձոր, ռուս ալկոգոլնաձոր, այդ ամեն ինչը ուղղակի արտաքին քաղաքական գործիքներ են, այնպես որ այն պնդումները, որ նաև Հայաստանի իշխանություններն են փորձում տիրաժավորել, դե չէ, քաղաքական ամեն ինչ նորմալ է, այս ընկերությունը այս բան լավ չի արել, զուտ տեխնիկական խնդիր է, հեսա կլուծենք, հեսա կանենք, կարծեմ դա այդպես չէ, դա քաղաքական ուղղակի քաղաքականության դրսևորումներից մեկն է։ Ըստ Արթուր Խաչատրյանի, կաթնամթերքի արգելքը լուրջ հարված է Հայաստանի գյուղատնտեսությանը, քանի որ Ռուսաստանին բաժին է ընկնում հայկական պանրի արտահանման ավելի քան 80%-ը։ Անցյալ տարի Ռուսաստան է արտահանվել 13.5 միլիոն դոլարի պանիր։ Ինչպես է գյուղացին իրացնելու պանիրը, կարագը, երբ հուլիսի 27-ից փակվեն ռուսական շուկայի դռները հայ արտադրողների համար։ Իրենք որևէ բան չարեցին, որպեսզի հայկական ապրանքների ելքը արտաքին շուկաներ ապահովեն։ Եվրոպական շուկան ելք չէ, քանի որ հայկական ապրանքներն արդեն փչացած են հասնում Եվրոպա։ Այսպիսի ահազանգեր տնտեսագետները բազմից են ստանում Եվրոպայում բնակվող մեր հայրենակիցներից։ Հայաստանի թե աճեցնողները, գյուղատնտեսությամբ զբաղվողները, թե լոգիստիկ կազմակերպությունները, թե արտաքին առևտրով զբաղվող կազմակերպությունները շատ լավ գիտեն, թե Մոսկվայի, թե Բրյուսելի, թե Մադրիդի, թե Բերլինի, թե Վաշինգտոնի տեղը։ Բայց եթե գերադասում են ապրանքն արտահանել Ռուսաստան, նշանակում է Ռուսաստանը արտահանել իրենց համար ամենամեծ եկամտաբերությունն է ապահովում կամ իրենց համար նվազ գլխացավանքն է ապահովում համարժեք եկամտաբերության պայմաններում։ Ըստ Խաչատրյանի, Հայաստանի կառավարությունը փչացնելով հարաբերությունները ԵԱՏՄ-ի հետ, այդպես էլ չկարողացավ կայուն այլընտրանք գտնել հայ գյուղացու բերքը վաճառելու համար։ Ակնհայտ է, որ հեճուկս Նիկոլ Փաշինյանի անպագորգոր հայտարարությունների, որ իր համար ԵԱՏՄ-ում կամ Ռուսաստանի հետ հարաբերություններում որևէ անլուծելի խնդիր չկա, ինքը միակն ու անկրկնելին է, որ ԵԱՏՄ թե քաղաքական, թե տնտեսական խորհուրդների անդամ է, կգնա հարցերը կլուծի, ընտրություններից անմիջապես հետո առանձնազրույց կունենա, կհանդիպի Ռուսաստանի նախագահի հետ եւ այլն, փուչիկի նման պայթեցին։ Եկատերինբուրգում Ռուսաստանի վարչապետ Միշուստինի հետ Նիկոլ Փաշինյանի հանդիպումից հետո Ռուսաստանի տնտեսական պատժամիջոցները ոչ միայն չվերացան, այլև սաստկացան։ Լիլիթ Գասպարյան, Միլենա Պողոսյան, Հարություն Մաթևոսյան, Հայլուր։ Մոտ 2 ամիս առաջ է Մոսկվան դռները փակել նաև Հայաստանից արտահանվող ձկնամթերքի համար։ Ռուսական շուկայի կորուստը հարվածել է հայկական ձկնաբուծությանը։ Չվաճառված տասնյակ տոննաներով ձուկ, աճող ծախսեր, պարտքեր։ Փակվելու վտանգի առաջ են կանգնած Հայաստանի 160-ից ավելի ձկնաբուծարանները։ Կեր չեմ տալի, դրա համար մոտիկ են գալի, գիտեն կեր ենք տալի։ Աշխարհով մեկ են լինում ռանչպարի ավազաններում լող տվող այս ձկները, երբ 2-3 օր դադարից հետո իրենց վերջապես կերակրում են։ 2-3 օրը մեկ կարող է ստամ կամ չտամ, դա չսատկելու համար, որ չսատկեն, կամ որ մնա։ Ձկնաբույծ Արմենի խոսքով, երբ ռուսական շուկան փակչեր հայկական ձկնամթերքի համար, խոշոր արտահանողները իրենց ավազաններից էին ձկներ տանում։ Սահմանափակումներից հետո արդեն 2 ամիս է ոչ մի ձուկ չի վաճառվել, եկամուտ չկա անգամ ձկներին կերակրելու համար։ Օրական 400-ից 500 կիլոգրամ կեր է պետք, 1 կիլոգրամն էլ 900 դրամ արժե։ Նա պետք է վաճառել, որ նորից մյուս պարտիայի համար կեր գնեի, մնացած հարցերը լուծեի։ Այս պահին մինչև 30 տոննա վաճառքի ձուկ ունի Արմենը։ Դրանք սա վաճառքի ձուկ արդեն, կիլոյի կեսանոց ձկները։ Եվրոպայում հայկական ձկները հերանեկար չունեն, համոզված է ձկնաբույծը, ռուսների հետ աշխատելու փորձ կար։ Հիմա չի պատկերացնում ինչ պետք է անել։ Շուկա պետք է ստեղծվի, կամ չգիտեմ, ոնց որ Ռուսաստան արտահանել են, նույն ձև մի բան անեն, չգիտեմ ինչ են անում։ Արտահանում չկա, հայկական շուկայում էլ ձկնամթերքի գներն ընկել են, խոշոր կորուստներն անխուսափելի են, ասում է Արմենը։
Այս գործի մեջ 10 ամիս եմ, այդ ընթացքում ինչ կարած արել եմ, սենց ասեմ, էլ չեմ կարող։ Գներն էլ լրիվ անկում ա եղել 1500 դրամ, 1600 դրամ, ընդհանրապես իմաստ էլ չկա վաճառք անելու, տվ 1700-8 ինքնարժեքն է, որը որ մեր վրա նստած է, կոնկրետի վրա այդքան նստած է։ Ամեն ամիս մոտ 6 միլիոն դրամ է ծախսում։ Միայն հոսանքի համար պետք է 1 միլիոն 600 000 դրամ վճարի։ Վարկով, չգիտեմ, գույք, ռեստորան, ինչ կար սա գրավ են գրել, սա մեջ ենք մտել ու տենց։ Ստացեց որ սկել լավ գործ։ Սա գրավի տակ է հիմա։ Որպեսզի չփակվեն իրենց տնտեսությունները, ձկնաբույծները կառավարությունից պահանջում են աջակցություն այնքան ժամանակ, մինչև նորից իրենց արտադրանքը կարողանան արտահանել։ Պետությունը պետք է ինչ-որ մի բան անի, ինչ-որ սուբսիդիաներ տրամադրեն, ինչ-որ բան անեն, որ ձկնանի ինքնարժեքը մեր վրա ցածր նստի, չգիտեմ թե հոսանքի տեսքով կլինի, թե կլինի կերի տեսքով։ Հիմա փոքր տնտեսություն է, մարդիկ կան միլիոնավոր դոլարների մասին է խոսքը։ Աննա Գյուրնազարյան, Աշոտ Մնոյան, Արմեն Ապրեսյան, Հայլուր։ Իսպանիայում արտակարգ դրություն է Մադրիդի և Ավիլայի մոտակայքում բռնկված անտառային հրդեհների պատճառով 5 շրջաններից ավելի քան 10,000 մարդ է տարհանվել։ Իսպանիայի ներքին գործերի նախարարությունը հայտնել է, որ երկրի տարբեր հատվածներում միաժամանակ մի քանի հրդեհ է բռնկվել ու արագ տարածվել ուժեղ քամու հետևանքով։ Վերջին մի քանի ամսում Իսպանիայում այրվել է ավելի քան 100,000 հեկտար տարածք, գրեթե հավասարվելով վերջին 10 տարիների տարեկան միջին ցուցանիշին։ Անտառային հրդեհներ են մոլեգնում նաև Ֆրանսիայում տարհանվել ավելի քան 20,000 մարդ, որոնց զգալի մասը զբոսաշրջիկներ են։ Բորդոյից բռնկված խոշոր հրդեհը ընդամենը մի քանի ժամում ավելի քան 3,000 հեկտար անտառային տարածք է կուլ տվել երկրի արևմուտքում։ Խափանվել է Բորդոյի օդանավակայանի աշխատանքը, մի շարք չվերթներ հետաձգվել են։ Միաժամանակ Մարսելից հյուսիս-արևելք գտնվող Պոնտևեսի շրջանում հրժեջներին հաջողվել է վերահսկողության տակ առնել մեկ այլ խոշոր հրդեհ, որը ոչնչացրել է մոտ 2,500 հեկտար տարածք։ Փարիզից մոտ 60 կիլոմետր հեռավորության վրա ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ցանկում ընդգրկված Ֆոնտենբլոյի անտառում կրակը մոխրի է վերածել մոտ 2000 հեկտար տարածք։ Սիրելի հայրենակիցներ, դուք դիտում եք Հայլուրը։ Շնորհակալություն ուշադրության համար։ Ամուր եղեք։